կլինի, եթե կենթանանան արձանները։ Այս խորագիրն է կրում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ և Արլուպա ընկերության համագործակցությամբ ստեղծված Arm Culture AR հավելվածը։ Վիրտուալության ձգտող աշխարհում լայն տարածում ունեցող այս երևույթն առաջին անգամ փորձարկվեց Հայաստանում։ Այս հավելվածի շնորհիվ հնարավոր է տեսնել Արցանի եռաչափ անիմացիոն պատկերը, անգամ լուսանկարվել նրա հետ և լսել ուղեկցող ձայնային հաղորդագրությունը։ Ծրագիրն առաջինը փորձարկեցին Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը և լրագրողները։ Սմարտ սարքով, հեռախոսով, պլանշետով, Արցանի պատվանդանին ամրացված հատուկ նշանի սկանավորմամբ տեսանելի է դառնում եռաչափ անիմացիան, որն ուղեկցվում է տվյալ անձի, այս դեպքում Հովհաննես Թումանյանի և Ալեքսանդր Սպենդարյանի ուղերձներով։ Այս վիդեո տարբերակը, տեսատարբերակը, տեսակոնտենտը պահպանվելու է և մենք տևական պարբերաբար հարմացնելու ենք խոսքը, որպեսզի Հովհաննես Թումանյանը և Ալեքսանդր Սպենդարյանը մեզ հրավիրեն մեր համակարգացներին դիտելու այս կամ այն ներկայացումը, այս կամ այն համերգային ծրագիրը։ Կարծում ենք, որ սա այս ձևաչափը նոր հնարավորություն է ոգևորություն առաջացնելու երիտասարդների մոտ գալու դեպի օպերային թատրոն։ Սա մեր հայտարարած ՏՏ ոլորտի միաձուլումն է մշակույթին, ինչը կարծում եմ բերելու է իր դրական արդյունքը։ Նախարարը նշեց, որ 2017-ին նախատեսվում են այս կերպ կենթանացնել մեր մյուս մեծերի արձանները, ունենալ վիրտուալ տեղեկատվություն նրանց մասին։ Օպերայի հրապարակում խաղացող երեխաների ուշադրությունը գրավեց այս փորձարկումը և նրանք էլ ցանկություն հայտնեցին ծանոթանալ ու մասնակցել ծրագրին։ Հենրին, որը սկզբում չէր պատկերացնում, թե ինչ է կատարվում, տպավորված էր։ Շատ ավելի հետաքրքիր, ավելի լավ է, քան նստել տանը ու, չգիտեմ, տարբեր խաղեր խաղալ ավելի լավ է։ Համ էլ որոշ չափով գիտելիքներ տվող ծրագիր է ըստ ինձ։ Հավելվածը կարող են ներբերել Android համակարգով աշխատող բոլոր հեռախոսները, մի քանի օրից մինչև նոր տարի հասանելի կլինի նաև iOS համակարգի համար։ Հավելվածի նպատակն է ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ երիտասարդներին տեղեկություն փոխանցել հայ մշակույթի մեծերի մասին, առիթ ստեղծել ծանոթանալու նրանց ստեղծագործություններին, նրանց իսկ հրավերով այցելել համերգասրահներ, թատրոններ, հաստատուն պահել կապը մշակույթի հետ։ Սուսաննա Պետրոսյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։